Նախքանյութին անցնելը կխնդրեմ լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։ Չարենցավանում տոկոսի տակ ընկած դոլարի գործանողը ընտանյոք հեղտվել է ջրանցքում։ 1955 թվականից ծնված Սարոշն իր ընտանիքի անդամների կնոջ, 1957 թվականից ծնված Մանուշին, երեխաներին 1992 թվականից ծնված Ադիսին, 1991 թվականից ծնված Քրիստինեին և 1990 թվականից ծնված Կարինեին հրել գցել է Սևան Չարենցավան ջրանցքը։ Հետո ջրանցքն է նետվել նաև ինքը, ընտանիքից փրկվել է միայն 3-ամյա Կարենը։ Նրան ջրանցքից դուրս է բերել և խեղդվելու սփրկել է հաստոցաշինական գործարանի բանվոր Ռաֆիկ Արմենյանը։ 4 հաղորդագրության մեջ մի ընտանիքի կործանում է ընդգրկված, իսկ կործանման պատճառները նույնքան ցավալի են, որքան հենց կործանումը։ Սարոշն Չարենցավանում հայտնի էր որպես դոլարավաճառ, ըստ ճանաչողների ուտող խմող, ասող խոսող մարդ էր, սրտաբաց և արատաձեռն։ Նա դոլարի փոխանակումը կատարում էր տոկոսով վերցրած գումարներով, համոզված, որ բիզնեսը կարդարացնի իրեն և երբեք տակ չի տա։ Չարենցավանում Սարոյի ընտանիքը համարում էին բարեկեցիկ, համերաշխ ընտանիք, բայց այնպես է ստացվել, որ Սարոն հայտնվել է տոկոսի տակ, այնպիսի պարտքեր են գոյացել, որոնք նա չի կարողացել մարել իր դոլարափոխությամբ։ Պարտքատերերը Սարոյին հանգիստ չեն տվել, անգամ պարտքի դիմաց տարել են նրա Զապորոժեցը, որը նա շահել էր 30 կոպեկով։ Սարոն սկսել է մտածել տունը վաճառելու մասին, բայց վախեցել է, որ ընտանիքը կմնա անօթևան։ Սարոյի ընտանիքը հյուրընկալել է Իրանից ժամանած հյուրերի, Սարոյի կնոջ ընտանիքը հայրենադարձվել էր Իրանից։ Ըստ ճանաչողների, Սարոն իրանցի հյուրերին պատվել է ճոխությամբ, եղել է շռայլ, ինչպես միշտ, նա ծրագրել էր մեկնել Իրան, որոշակի հույսեր էր կապում այնտեղ ապրող բարեկամների հետ։ Բայց հյուրերի մեկնելուց հետո Սարոն հայտնվել էր նոր, ավելի անհաղթահարելի պարտքերի ճիրաններում, նա անկել է ծանր հոգեվիճակի մեջ։ Ըստ ճանաչողների, Սարոն և կինը շատ անհանգիստ են եղել, նրանք խեղճացած են թվացել, մոլորված։ Հաջորդ օրվա կեսին հարևանները տեսել են, որ ամբողջ ընտանիքը գեղեցիկ հագնվում գնում է դեպի մայրուղին, իրականում նրանք գնում էին դեպի ջրատարը։ Սարոյի կինը հետ է նայել և այն ժամանակ լսողներին անհասկանալի տխրությամբ ասել է. «Էլ չենք տեսնվի», մարդիկ մտածել են Սարոն ընտանիքով մեկնում է Իրան, մշտական բնակության։ Ջրանցքից դուրս բերված և կյանք վերադարձված 3-ամյա Կարենը պատմել է, որ ծնողները իրենց տարել էին լողանալու, սկզբում երեխաներին են նետել ջրատարը, հետո իրենք են նետվել։ Կարենին հարցրել են, ով է փրկել քեզ, երեխան պատասխանել է՝ Հիսուսը։